Ես ինձ համարում եմ կարգապահ վարորդ, աշխատում եմ միշտ հետևել կանոններին, ավելորդ արագություն, նյարդային ինչ-որ մանևրներ, ոչ մի բան չկա, եւ երբ որ ծրար եմ ստանում, մտածում եմ կարող է հանկարծ ինչ-որ բան մի թեթև անուշադիր եմ եղել, ինչ-որ գիծ եմ տրորել ու մեկ է հոպ 20,000, շատ զայրացնող էր դա, առաջինը այդ ինչպես է եղել, ոնց է եղել, նախ ինձ վրա մի պահ զարմացա, միթե այդքան անուշադիր եմ եղել, հետո երբ որ խախտումը նայեցի, պարզվեց ես էլ ընկել եմ այդ նույն սեկցիայի թակարդ, իհարկե այնտեղ օրինական ինչ-որ պատճառաբանություններ կան, որ արգելվում է հանգած սանկցիայի դեպքում շարժվել այդ ուղղությամբ, բայց այդուհանդերձ իմ փիլիսոփայի հիմնական բողոքը սկզբունքներից էր գալիս ելակետային, թե ինչ հիմքով են ինձ տուգանել, այնպես կարծես ես անցած լինեմ կարմիր լույսի տակ, վերադասով փորձեցի բողոքարկել, արդյունք չտվեց եւ նույնիսկ տպավորություններ, որ այնտեղ մարդիկ չեն էլ փորձել կարդալ ես ինչ խնդիրներ եմ առաջ քաշել, որովհետև ավտոմատ պատասխանիչի կողմից ստացված կարծես պատասխաններ, որ կա օրենք սրա մասին, լուսացույցը կահավորված է համապատասխան օրենքի չափորոշիչներին, իսկ այն փաստարկները թե արդյոք ինչքանով է արդարացված նման ձև մոտենալ, որակավորել կոնկրետ տվյալ մանևրը, որ ընդունում եմ որոշակիորեն պրոբլեմատիկություն առաջացնում է, բայց նաև ընդունում եմ, որ դա ոչ այնքան վարորդի չարամտության արդյունք է, եթե պրոբլեմ է առաջացնում, այլ շատ դեպքերում կարող է անուշադրության։ Իմ դեպքում ես տեղանքին ծանոթ չէի, առաջ անգամ այդ փողոցով երթևեկում եմ, բախտի բերմամբ թե պատահմամբ հենց առաջինն եմ, որ իմ դիմաց մեքենա կանգնածիներ միգուցե կկանգնեի, դեղին կարմիր կանաչ ավտոմատ շարժում ես առաջ, որ չեմ հասկացել, որ ես առհասարակ խախտում եմ արել։ Ու վերադասով ոչինչ չստացվեց, որոշեցի արդեն դատարանի համար ավելի լուրջ պատրաստել, որովհետև նախնականում առանձնակի սպասելիքներ չկային։ Սկսեցի խոսել տարբեր մարդկանց հետ, վարորդի ընկեր Facebook-ան խումբը իհարկե շատ օգնեց, որովհետև խորհուրդներ, փաստաբաններ, տարբեր մոտեցումներ, թե ինչպես կարող ենք մենք կառուցել մեր փաստարկները, եւ ի վերջո կարող եմ ասել, որ ստացվեց եւ սա համարում եմ նախադեպային մեծ գործ։ Հիմնական տրամաբանությունը, որ դատարանում աշխատել էր, հետևյալն էր, որ վարորդը անկախ որ երթևեկելի գոտուց է գնում, պետք է լինեն հավասար իրավական վիճակներում, որովհետև եթե կարմիր դեղին աշխատում է, որպես որ շուտով կանաչ է լինելու ընդհանուր գծի համար, սեկցիայով երթևեկողները չգիտես զրկված են եւ մատից հոտ քաշելով պետքա գուշակեն լամպուշկեն վառվել է, հոսանք չկա, թե ուղղակի անջատած է, չգիտես երբ ոնց կմիանա, որ պահին ինչքան արագ պետք է արձագանքես, եւ փառք Աստծո դատարանում դա աշխատեց, հուսով եմ, որ սա որոշակի առիթ կլինի նախ մյուսներին եւս իրենց իրավունքները պաշտպանելու գործում օգտվել այս նախադեպային մոտեցումից, երկրորդ նաեւ ոստիկանության համար որոշակի բարեփոխումներ իրականացնելու, որտեղ վարորդի ընկեր խմբի իմ ընկերները վերջի մի քանի քննարկումներում ասացին, որ ոստիկանությունում եւս որոշակի միջոցներ սկսել են ձեռնարկել իրավիճակը փոխելու համապատասխան իրավական ակտերը, լուսացույցների կահավորում փոխելու համար։ Ես մտածել եմ հետեւյալի մասին, որ որոշումը, որ մի քանի օր առաջ դատալեքսում հայտնվեց, հիմա այս պահին խնդիր ունեմ ես մաքսիմալ տարածելու։ Ձեր հաղորդումը եւս դրան կնպաստի եւ համապատասխան են Facebook-ան խմբերը նախաձեռնությունները, որտեղ ես բավականաչափ ակտիվ եմ, այն առումով, որ պետք է վարորդների իրավագիտակցություն այս հարցում եւս բարձրացնել, ցույց տալ, որ կա նախադեպ, պետք է շատ ավելի լուրջ, շատ ավելի կտրուկ գործողությունների դիմել եւ շատ ավելի պահանջատեր լինել գոնե այս սեկցիայի հարցում, արդեն նաեւ իրավական որոշակի փաստարկներ ունենալով կարծում եմ, որ իմ գործը մեր երկրում այդ հարցում էական բան կարող է փոխել։